Այժմ ձեր մեկ բայն չեք առանց զենքերի։ Այս է մեր զենքը։ Հայաստան։ Իմիջելս դրոշը էներգետիկա փոխում, դա շատ կարևոր բան է։ Դրոշով ստեղ հասնելը մեծ ջանք պահանջեց ինձանից։ Էդ էլ կա։ Ես մի քանի պահանջներ նաև որպես հայ ազատամարտիկ ռազմազգեստը սակել եմ, խնդրեմ։ Ու պահանջում եմ, որ այդ մարդկանց բոլորին, որ ճանապարհ են անցել, անկախ ամեն ինչից, այդ մարդիկ իրանց բարի կամքը դրսևորեցին, հանձնվեցին, իրան ջիգերը ցույց տվին հայկական, սերը դեպի ժողովուրդ նաև, կարա շատ ծանր էր, փառք Աստծո այդ ձև վերջացավ։ Ես խնդրում եմ, պահանջում եմ նաև, բոլոր կուսակցություններ են, մտավորականներ են, որ այդ մարդկանց կյանքը, առողջությունը, ինչ որ կապված է դրա հետ, ապահովվի։ Նաև Սփյուռքահայկը բռնված էլի կրված տղա է։ Ինքը մենակ չէր կանգնած այդ օրերին։ Մենք խնդրում ենք բոլոր, նախ շնորհակալ եմ ձեզ այս բոլորիցը, դուք բոլորդ ազատամարտիկներ եք։ Եթե պայքարում եք երկրի ազատության համար, դուք արդեն ազատամարտիկ եք։ Ձեզ իրավունք է տված, որ դուք էլ ես ռազմազգեստը հագնեք։ Ես դիմում եմ մեր կրված տղեկին, իմ աղբերներ, ըտեղ կանգնած տղեկը մեր աղբերներն էին, եթե նույնիսկ համաձայն չեք ինչ-որ բաների հետ, կանգնեք ժողովրդի կողքին, տեսեք, դրսի մարդկանցից են խոսում, թշնամիներից, դա այդ մարդկանց պոզիցիան է, այսօրվա կյանքը ցույց տվեց, որ մենք երկու պատ կանգնած ենք իրար դեմ, դա հայ ոստիկանությունն է, որ վերածվեց ժանդարմերիա, ինչ անենք մենք ազգովի։ Այսօր քիչ ենք, այդ խնդիրը դեռ կանգնած չի, նոր ամեն ինչը։ Բայց մեր առաջին է, ո՞նց անենք դա։ Սաղազգովի բոքս պարապենք, 4 զենք ունենք, զենքերից մեկը Սաղազգովի բոքս պարակենք, մյուսը շարքով կանգնենք, ընկան ծեծեն, որ իրանց սրտները ջարդվի, զգան, որ հայ մարդու են խփում, հայ կնոջ են խփում, հայ ազատամարտիկներ, ձեզ եմ դիմում։ Բոլոր փաստերը կբարձրացնեք, բոլոր փաստերը, կնոջ, երեխայի նկատմամբ, բոլոր խոշտանգումները։ Գիտեք ինչ, մի հատ ռուսական խոսք կա, օբրեցին, ոստիկանական համակարգը մի անգ չունի ծառայ օբրեցինը, անկախ ամեն ինչից ինչ է կատարվում, մարդը կարա մթգնի տղամարդու դիմաց, բայց եթե դեմը կին է, երեխա է, ուրեմն սրանից հետո, եթե պատերազմ սկսվի, հեռու մեզանից բոլորից, հզոր զորք է կանգնած ստեղ, զինված բրոնետեխնիկայով, ազատամարտիկներ, կամավորականներ, բանակ իրա դիրքը մամնում, եթե փաստերը ապացուցվեն, որ ոստիկանությունը հայ մարդկանց նկատմամբ առևանգումներ արե, խոշտանգումներ արե, մենք չենք կռվում մենակ հողի համար, առաջինը կռվում ենք հայ մարդու համար, նրա արժանապատվության համար։ Ուրեմն կամավորականները մնում են իրա տեղերում, այդ զորքը իրա գեներալներով, ոչ կազմով, իրա արունով, մաքրմա, այդ ամեն ինչը իրա վրից, այդ խոշտանգումները, կամավորականները մնում են իրա ստեղում, Հայաստանում։ Դա իմ խնդրանքն է, եթե ժամանակը գա, այդ հրամանն եք ստանան։ Առաջարկներիցս, տեսեք, նախագահեցեք, իշխանությունը դուք եք, ժողովրդն եք, ինչ է նշանակում 10 միլիոն մարդ պատերազմից հետո ապրիլյան, ասի չենք ուզում կաշառակերությունը, Ղարաբաղը կախ վիճակում մեկ պայ, գիտեք ինչ է կախ վիճակը, կախ վիճակը նշանակում է, որ երկրորդ պարտիան կլի, էլի կախը երրորդ պարտիան կլի, Ղարաբաղը մեկ դրոշի տակ պետք է լինի Հայաստանի հետ, Ղարաբաղը նախ Ադրբեջանն է օգտագործում, դրսից էլ Հայաստանը մտվում է սկսում, այդտեղ են սկսում խաղեր անել, նա Ղարաբաղցիք ռեսուրս չունեն Հայաստանը խաղանելու, քանի կա Ադրբեջան։ Մի ուրիշ բան էլ ձեզ ասեմ, ռեգիոնը դեկոնսերվացիա արած վիճակում, այսօր Թուրքիան էլ է խաղում, մի րոպե, այսօր հեռու մեզանից պատերազմ սկսի, կարող է ուրիշ հունով գնա ամեն ինչը։ Ուրեմն մեր առաջին խնդիրը, որ մենք պետություն նաև ճիշտ է, իշխանություն ունենանք, ի՞նչ է իշխանությունը, իշխանությունը դուք ասի կարի, վազելով պետք է գա ստեղ կանգնի, այդ ձև են ստեղծում իշխանությունը, իշխանությունին ասի քերացի, չենք ուզում, պետք է վազելով հեռանա, 10 միլիոն հայ խնդրեց Ղարաբաղը միացնել, ստատուս տալ, կաշառակերության վերջը տալ, ի՞նչ է նշանակում 10 միլիոն հայ,
խնդրի իր նախագահին կամ որևէ մեկին, ու այդ մարդը չգերադասի այդ 10 միլիոնի խնդրանքը։ Այդ ձև բան չկա աշխարհի դեսին, այդ ձև բան չպետք է լինի։ Ուրեմն ժողովրդը մեր պայքարը հիմնական, որ մեր երկիր քաղաքագրտություն մտնի։ Մենք ֆեոդալիզմի մեջ ենք ծայրահեղ, սա ֆեոդալիզմ է։ Տեսեք, մերսեդեսներ են քշում, վիլաներում ապրում են, բայց ներքին կյանքը միջ վիճակ է։ Մի խնդրանք սել, ես շնորհակալ եմ ձեզանից բոլորից։ Մեր պայքարը դա զենքը չի, զենքը ես զենքով քնել վեր եմ կացը, զենքը իմ համար կին է եղել, զենքը ստրես է պատճառում, ծայրը եղը ստրես։ Ուրեմն մենք նոր միջոցներ պետք է, դուք կուզեիք այդ տղեկը ստեղ կանգնածնեին, ու առողջ։ Բա մի բան եմ ձեզ ասեմ, մինչև միած սենսացիոն բան չի լեմ, ինչի ժողովուրդը չի ավակվում, այդ տղեկ հազար անգամ կանգնին, նաև այդ մարդիկ խաղ երթարին Արցախ, ինչի կռված տղեն պետքա ծեծուտի, իր խաղ պանջների համար, որ վերջը դիմի զենքի, այս ռեժիմը դրդեց այդ մարդկանց, դրդեց, փակելով ճանապարհները, պայքարի միջոցները և տասնյակ տարիներով կուտակվեց այդ մարդկանց մեջ, հասավ հուսահատության մի աստիճան, եթե ձև դուս գցեց։ Ես ձեզ խնդրում եմ բոլորդ, մեկ հասնի այդ աստիճանի, չենք կարում, դրա տակի ճիրոք չենք կարում դուս գանք, ազգը ստրեսների մեջ է ապրում, նոր միջոցներ պետք է ձեռնարկենք, մեզ ամենհային զենք է տված, մեր մեջ դա մեր քաղցրությունն է, մենք գիտեմ սա ասել վարված ենք, բայց ոստիկանության հետ պետք է գնանք բարեշման, այն եթե այդ ձև ասեմ, ձեր մտքով չի անցի այն ոստիկանություն, որ կանգնեք ձեր ժողովրդի կողքին վերջ-վերջո։ Ես որոշել էի մինչև ես ամեն ինչը միատ ուխտան էի Տաթև, ոտքով, խաչը ձեռքիս, ես մի առաջարկել ունեմ, ժամանակը գա բոլոր ազգովի կգանգնենք, միատ մեծ խաչ կգանգնեցնենք, ամեն հայ համար ավտոմատ վերցնելը դժվար է, տրամաբանական էլ չի ու պետք էլ չի, բայց ամեն հայ կարա կես միլիոն մարդ գա ստեղ մոմավառության, մոմ վերցնի, դա ստրես չի, ու կսկսվի տեզ մեր պայքարը, ու ես առաջարկնեին համամիտեմ, որ խումբեր կազմեն, տարբեր թաղերով, այդ ձևով, ինչ ասեմ, ձևը դայա, մնացած առաջարկն է, բոլոր այն առաջնորդները, որ ձեր հետ են եղել այս 10 գոլա, մենք խնդրանք ունենք, որ իրանք վերադառնան, վերադառնան շարունակեն, այդ մարդիկ ճանաչված դեմքեր են, նոր մարդիկ էլ թող լինեն, դուք մանիտորինգ արեք, եթե այստեղ մի մարդ կանգնում է, առաջնորդի չա, լիզեր չկա, դուք բոլորը լիզեր եք, իսկական լիզերը ձեզ պետք է իր դեմ անի, սովորացնի ազատ ապրելու, դուք ռեալիզացիան եք ձեր ունեցածը, ոչ թե ինքը ռեալիզացիան ինձ, դուք պետք է կարողանաք լավ ապրեք, դա է առաջնորդը, ամենայն ինքը պետք է ռեալիզացիանի, Փառքդ շատ Տեր Աստված, մի հատ կարճ երգել երգում եմ ու գնում եմ, Տերն է մեր կյանքը, Տերն է մեր լույսն ու կյանքը, մենք ումից ենք վախենում, Տերն է մեր կյանքի ապավենը, մենք ումից ենք դողում, ջերմ եղեք, ջերմության պետք է աղթեք, իրար սիրելով։